Քաղաքական հակասությունները Հայաստանում նոր փուլ են մտնում ըստ Փաշինյանի երկրում ահաբեկչություն է կանխվել։ Ռազմական գործչից մինչև քաղաքական ու հասարակական գործիչ, շարքային քաղաքացի, գործարար, զոհված հերոսի ծնող, իսկ երեկվանից արդեն հայ առաքելական եկեղեցու հոգևոր սպասավորներ 2 ամսով կալանավորվեցին Սրբազան պայքար շարժման առաջնորդ Բագրատ arczepiskopos Գալստանյանն ու շարժման աջակիցները։ Իսկ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազանի դեմ քրեական վարույթ է նախաձեռնվել։ Շատ հստակորեն խախտվում է իշխանությունների տարանջատման սկզբունքը։ Ձերբակալումից դեռ առաջ, երբ հրապարակվեց ինչ-որ հեղափոխության պլան, չգիտեմ ինչ, միանգամից սկսվեցին որակումներ, պիտակավորումներ եւ այլն իշխանության կողմից։ Իշխանությունը խոսում է իշխանության զավթման փորձի եւ ահաբեկչական ցանցի մասին, իսկ ընդդիմադիրները հայտարարում են, սա քաղաքական հաշվեհարդար է։ Իշխանությունը վերջին ճիգերն է գործածում աթոռը չկորցնելու համար։ Ցավը արձանագրում, որ ցանկացած իրավական խնդիր քննարկելուց առաջ տեղի ունենում քաղաքական գործընթաց, որը ամբողջովին ոտնահարում է իրավական համակարգը Հայաստանի։ Իշխանությունը զավթելու մեղադրանքով 12 կալանավորված անձ կա իշխանազավթման ու իշխանականներին կյանքից զրկելու համար մեղադրվողների թիվն այսքանով չի սահմանափակվում։ 2024 թվականին ազգային անվտանգության ծառայությունը հայտարարեց, թե իբր կանխել է ահաբեկչական գործողություն նախապատրաստելու դեպք։ Գործողությունն ավելի հայտնի է Հյուսիսային տերևաթափ անունով։ ԱԱԾ գործողությունների շրջանակում ձերբակալվեց, ապա կալանավորվեց 5 անձ, արդեն այս տարի նրանց կալանքի միջոցը փոխարինվել է տնային կալանքով։ Տնային կալանք է սահմանված նաև կրթության և գիտության նախկին նախարար Արմեն Աշոտյանի նկատմամբ, նրան ևս քաղաքական բանտարկյալ են համարում փաստաբանները։ Վերջինիս տարիներ շարունակ բանտում պահելուց հետո միայն փոխեցին խափանման միջոցը։ Դատական նիստերը դեռ շարունակվում են, ինչպես փաստաբաններն են պնդում, իրեղեն ապացույցները բացակայում են։ Այս պարագայում մենք տեսնում ենք իշխանության բոլոր օղակների, նկատի ունեմ քաղաքական բոլոր դերակատարների ուղիղ պիտակավորումներ, գնահատականներ, ատելության մթնոլորտի գեներացում եւ այլն, ինքը ուղիղ խոսում է այն մասին, որ այս գործը ունի քաղաքական շատ կոնկրետ նպատակներ եւ իրավական որպես գործ, գոնե այս պահին իրենց հայտարարություններով արդեն գործը իրավականության տիրույթից դուրս է։ Քաղաքական որակված հետապնդումներից մեկն էլ հանգեցրեց մահվան հենց դատարանի դահլիճում Նիկոլ Փաշինյանին վիրավորող արտահայտություններ հնչեցնելու համար մեղադրվող պրոդյուսեր Արմեն Գրիգորյանը մահացավ դատարանի նիստերի դահլիճում։ Ակնհայտ է, որ չի վայելում հասարակության վստահությունը եւ վախերը իշխանությունը կորցնելու, իշխանությանը դրդում են նման քայլերի, որովհետեւ եմ ասում, նույնիսկ թե երեկվա այդ բացահայտումներում կամ նախկինում կամ ապագայում կլինեն ինչ-որ խնդիրներ, որոնք օրենքի սահմաններից դուրս են, այո, դրանց իհարկե պետք է տրվի իրավական գնահատականներ։ Արմեն Գրիգորյանի մահը քաղաքական հետապնդման հետևանքով բանտում միակ մահացության դեպքը չէ, հիշեցնում է զրուցակիցս, այս իշխանության առաջին զոհը Մանվել Գրիգորյանն էր։ Այս process-ը Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ օգտագործում է բացառապես իր քաղաքական նպատակներով եւ ակնհայտ է, որ առաջիկայում չի ակնկալվում Նիկոլ Փաշինյանի վարկանիշի բարձրացումը թակարդային գործողությունները, ինչ որ անում է ի վնաս իրեն է եւ այո, իշխանությունը պահելու նպատակից ելնելով ընդդիմադիրների նկատմամբ տարբեր ռեպրեսիաները չեն բացառում, որ այլ դրսևորումներ նույնպես ստանան։ Իրավապաշտպանները քաղաքական բանտարկյալ են համարում նաև գեներալ լեյտենանտ Միքայել Արզումանյանին, որը մեղադրվում է ռազմական կամ պաշտոնական չարաշահումների համար։ Կալանավորված են նաև 44-օրյա պատերազմում զոհված Մխիթար Գալեյանի եւ Հակոբ Ռոստոմյանի հայրերը։ Զրուցակիցներս ասում են, քաղբանտարկյալների թիվն անհամեմատ շատ է, բոլորին անուն առանուն հիշելը բարդ, բայց վստահ են Փաշինյանի իշխանության օրոք նրանց թիվը դեռ ավելանալու է։ Սեդա Մակարյան, Նոնա Գևորգյան, ABC Media։